եւ Որդվո եւ Օգնույն Սրբո ամեն։ Բարի երեկո, սիրելի հավատացյալ եղբայրներ եւ քույրեր, բարի երեկո հայ որդիկ։ Նախ կխնդրեմ, որ միանաք ինձ եւ անմիջապես տարածեք, սփռեք եւ շերարեք այս ուղիղ եթերը, որպիսի բազում մարդիկ հետևեն մեր ուղիղ եթերին։ Խնդրում եմ միացեք։ Ես այսօր կուզեմ թևավոր խոսքերից Վահան Թեկյանի հայտնի երգ կա, որը կոչվում է Եկեղեցին հայկական, այդ խոսքերով սկսել այսօրվա իմ պատգամը եւ կխնդրեմ, որ միանաք ինձ։ Եկեղեցին հայկական մեն մի քարին տակ գետնի, դեպի երկինք բարձրացող գաղտնի ճամփամը ունի։ Հավասիկ սիրելի հավատացյալ եղբայրներ եւ քույրեր, բազմիցս ենք խոսել եկեղեցու դերակատարության մասին մեր ժամանակներում եւ մեր ժողովրդի, մեր ազգի համար։ Եվ այսօր նմանապես պետք է շարունակելով մեր զրույցը ավելի խորապես գիտակցենք, որքան անհրաժեշտ են այն փոփոխությունները, որոնք մենք ձեզ հետ պետք է իրականություն դարձնենք, պետք է կյանքի կոչենք։ Այդ խոսքերը, որոնք քիչ առաջ արտասանեցի ձեզ, շատ մեծ խորիմաստ են եւ շատ խորհրդավոր են։ Առհասարակ, եկեղեցին սա պարզ ինստիտուտ չէ միայն, սոցիալական եւ պարզ ինչ-որ մի կառույց չէ, կրոնական, ինչպես որ շատերի համար թվում է եւ այն մարդկանց համար, ովքեր որ չեն խորացել քրիստոնեության մեջ, ովքեր որ չեն մտած մեր Տեր Հիսուս Քրիստոսի այն բարի լուրը, որ նա բերեց աշխարհ եւ մարդկանց հրավիրեց հավատքի, որ իր առաքյալների ձեռամբ առաքելահաստած, առաքելահիմն եկեղեցին հարատևեց ճշմարիտ վարդապետության մեջ եւ իր առաքելությունը բերեց մեր սիրեցյալ ժողովրդին, ինչպես նաև մյուս բոլոր ժողովրդներին, ովքեր որ ուղիղ հավատքով եւ ճշմարտությամբ կդավանեն ուրեմն սուրբ երրորդությունը եւ կընդունեն նիկեական հանգանակի բոլոր այն հավատալիքների, այն բոլոր կարևորագույն կետերը, որոնք եւ կազմում են մեր ճիշտ ըմբռնումը, ճիշտ ընկալումը ուղղափառ հավատքի։ Հավասիկ խնդրում եմ միացեք, տարածեք եւ շերարեք այս ուղիղ եթերը։ Այսօր մեր երկիրը կանգնած է բազմաթիվ մարտահրավերների առջև։ Ոչ միայն նա պայմանավորված է ներքաղաքական այս խտացված խնդիրներով, որ մեր երկրում շարունակում են մի քիչ այլ կերպ գործել ճակերտավոր ընդդիմադիրները, որոնք անհանգիստ են իրենց ապագայի, անհանգիստ են իրենց նյութականի, այսինքն իրենց թալանի, իրենց այդ բոլոր ճակերտավոր ձեռքբերումների, որ դրանք այսօր ունեն լծակներ, ունեն ֆինանսական հզոր կարողություն, ունեն զանազան միջոցներ եւ կարողություններ, նրանք անհանգիստ են եւ բնականաբար, քանի որ դրանք ապրում են մարմնով միայն, ոչ հոգով, նրանք չեն հավատում Աստծուն, նրանք ճշմարիտ եկեղեցու հետևորդները չեն, նույնիսկ ովքեր որ մասնակցել են այս տարիների ընթացքում, գնացել են պատարակների, հա մենք տեսել ենք այս
այրերին պետական, որ ամեն տոնակատարությանը տաղավար տոներին սուրբ ծնունդը լիներ, թե զատիկը լիներ, նրանք եկեղեցում են, մայրաթորում են, գարեգին բեի կողքին, լուսանկարներ ունեն, սելֆիներ ունեն եւ այլն։ Հավկիթներ է կարմիր, որ իրար զարնում են գարեգինը, Սերժիկը, այս բոլորը դուք գիտեք, տեսել եք այս տարիների ընթացքում, սակայն նրանք ծառայել են չարին, որովհետև նրանք հավատքից հեռու մարդիկ են եղել եւ բնականաբար հոգեվոր առաջնորդը, եկեղեցու պետը, որը հանդիսացել է այս 21 տարի այս սատանայապաշտ Սուրբ Հոգու դեմ հայհոյող ամենայն հայոստական Գարեգին բեն իրենց մեջ ներշնչել է միայն ու միայն սրբապղծություն, որովհետև ինքը իր գործելավոճով ապացուցել է, որ Աստված չկա, ապացուցել է, որ բոլորը հեքիաթներ են, ինչ որ խոսում է եկեղեցին, դա բոլորը սուտ է, ինքը իր գործով է դա ապացուցել, իր խոսքով է դա ապացուցել, ինքը դա արել է իրենց համար հանդիսանալով գայթակղություն, այսինքն ինչ կարող ենք պահանջել Սերժից, Ռոբերտից, ինչի պիտի մենք թիրախավորենք աշխարհական այս մարդկանց օլիգարխներին եւ այլն, այդ բոլոր մնացյալ աղբակույտի կարկառուն ներկայացուցիչներին եւ իրենց մեղադրանքները առաջադրել, եթե իրենց հոգեվոր հայրը, իրենց առաջնորդը եղել է մի սրիկա, մի տականք, որը ոչ թե հոգեվոր արժեքներ է, ոչ թե քրիստոնեություն է, ոչ թե Աստծո սերն է քարոզել եւ Սուրբ Ավետարանն է բերել իրենց, այլ սրբապղծություն։ Եվ ոչ մենակ ինքը, այն իր կողմից բուծած բոլոր այն չարափառ, ճակերտավոր հոգևոր առաջնորդները, բարձրաստիճան, թե շարքային, որոնք այս համակարգում իր իսկ խոսքերով, Գարեգին բեի խոսքերով, ունեն տեղ եւ այդ համակարգի մեջ նրանք իրենց ստորակար ծառայությունները, այդ գարշապար լիզողները, ինչպես իրենց անվանեց Նուրհան պատրիարքը հայոց Երուսաղեմի arczepiskopos Մանուկյանը, այդ գարշապար լիզողները, այդ բայրահաճ բերանները, որ նմանապես իրենց պիտակավորեց եւ գիտեք ինչ, սա արտացոլումներ, ճիշտ գնահատականներ, այն ուղղակի երևույթների, որոնք արկա են եղել եկեղեցում այս 21 տարի, այդ անփարունակ վիճակը, որ ստեղծված է եղել։ Եվ բնականաբար այդ պետական այրերը, պետական մարդիկ այս տարիներին նպաստել են այսօրվան, այս խառնաշփոթին, այս բոլոր ողբերգությունների, որոնք այսօր ճաշակում է մեր ժողովուրդը, մեր հանրությունը, նրանք սերմն են ցանել եւ այդ սերմը այսօր տվել է իր ծիլը, իր պտուղն է տվել։ Հիմա երբ որ մենք խոսում ենք Արցախի թեմի մասին, Արցախի թեմը լքված վիճակում էր, այսինքն գործ չէր արվում, առաջնորդը այնտեղ, որին անվանում են սիմվոլ, խորհրդանիշ են անվանում, այդ ստահակ, հարբեցող պարգև arczepiskopos Մարտիրոսյանին համարում են սիմվոլ, ինքը սիմվոլ է եղել կողոպուտի, թալանի, Ղարաբաղյան կլանի համագործակցության, սիմվոլն է եղել անօրենությունների, այն թշվառ վիճակի, որը տիրում էր Ղարաբաղում եւ այսօրվա այս կացությունը իր հենց ձեռքբերումներն են, ճակերտավոր, այդ տարիների իր գործունեությունն է։ Ես համարում եմ, որ ինքը պետական հանցագործ է եւ Պարքև arczepiskopos Մարտիրոսյանը, ինչպես Նավասարդ arczepiskopos Կչոյանը, իրենց անձերի դեմ ես ոչ մի բան ասելիք չունեմ, ընդամենը ներկայացնում եմ փաստը, որի հետ անհնարին է չնստել հաշվի։ Այդ երկուսը պետական հանցագործներ են, որոնք եղել են բռնապետության գործիքները, կամուրջն են եղել, եւ այդ իսկ պատճառով, որ հակառակորդներ են եղել Գարեգին Բեստահակի, դրանք այս համակարգի մեջ
ունեցել են իրենց մեծ դերակատարությունը եւ այսօր նվիրակ է հատուկ հանձնարարություններով Պարքևը, հա, ջարդուխուր դարեց Արցախը, հիմա էլ նվիրակ դարձավ, նվիրվում է Թալանին, Սուրբ Գործին։ Սա է 26 միլիոն բերեց կերավ Գարեգին Բեի հետ միասին եւ չեն կորվում։ Մեր իշխանությունները չեն կորվում։ Այդ դադիվանքի պատմությունը Գարեգին Բեստահակը, երբ որ Ալաշուքյուր Փաշազադեի հետ միասին 2004 թվականին ստորագրում էր Ալեքսի Պատրիարքի արդեն իսկ հոգելույս ներկայությամբ այդ տարածաշրջանների վերադարձը, բայց նա չէր մտածում այդ դադիվանքի ճակատագիրը ինչ է լինելու, որ հետո Մանրությանը փորձվեց մատուցվել, որ ինքը մեծ սուրբ գործ է արել, փրկել է դադիվանքը։ Իսկ այսօր մենք տեղեկանում ենք, որ շատ մեծ խնդիրներ կան եւ նույնիսկ ուխտավորներ չեն կարողանում այցելել։ Նույնիսկ այնտեղ կասեցնում են ամեն կերպ ադրբեջանցիք, որպեսզի մարդիկ չկարողանան այնտեղ հարարողություններ անեն եւ այլն։ Ես Շուշու մասին չեմ խոսում, որ Շուշին ընդհանրապես։ Այսինքն այս մարդկանց համար կարևոր չէր բնակեցնել Արցախը այդ տարիների ընթացքում, զորացնել, ոչ մենակ բանակն են թալանել, կերել զինվորի բաժինը։ Նրանք նաև այս տարիների ընթացքում չեն մտածել կառուցել Արցախը, բնակեցնել, ճանապարհները, այս ամենի մասին ինչի մեծ խոսում է Ռոբերտ Քոչարյանը, հա? Սերժիկ Սարգսյանը, մնացած այդ բոլոր սրիկաները, որ պաշտոններ են վարել։ Հիմա այն բերանը պիտի բանան։ Այդ Ղարաբաղցիները Ղախպի ծնունդներ են իրենք։ Ուրիշ բան ես չեմ կարող իրենց անվանել, որովհետև նրանք արել են ամենամեծ դավադրությունը հայ ազգի նկատմամբ։ Այդ Պարքևի հենց օրդնությամբ է եղել այս դավադրությունը։ Այդ Պարքևը, երբ որ այնտեղ էր, ինչ էր արել։ Աղանդը ուտում էր հոտը։ Ամբողջ Արցախի այդ թեմի տարածքի մեջ թափով գործում են զանազան աղանդավորական խմբակները, այսօր Վիտալի Բալասանյան ասում է պետք է դրանց հերանիցեն, պետք է արգիլեն։ Հա, ուրեմն իրանք արդեն իսկ վկայում են, որքան է այնտեղ զորացել աղանդավորական, ուրեմն այդ շարժումը։ Հիմա տեսեք ոտները որտեղից են աճում։ Եվ այսօր այս մարդիկ խոսում են, որ դրանք սիմվոլ են հանդիսացել։ Ես այդ սիմվոլի հանդիսանալու վարկածը մեկ վարկյանում կարող եմ քանդել եւ հիմնվելով միայն փաստերի վրա անձնագրեր են վաճառել ադրբեջանցիք այնտեղ որտեղից են հայտնվել իհայտ եկել հայախոս ադրբեջանցիք այսինքն թուրքը պատրաստվում էր այսօրվանը ինքը այս տարիների ընթացքում իմանալով որ հայ մարդիկ թուլամորթ են տեսնալով փողը կանանչ դոլարը նրանք չոքերը թուլանում են հա ամեն ինչին պատրաստ են ամենը վաճառելու միայն թե ուրեմն այդ գումարներին տիրանան եւ այդպիսով գործել են իրենք ուրեմն ես ինչի խորացա այս թեմայի մեջ երբ որ մենք խոսեցինք այս խայտարակություններին անդրադառնալով պետական այրերը ինչի են հասել այսօրի կուզեմ ձեզ հասկացնել սիրելի ժողովուրդ առանց եկեղեցին մաքրելու ես 100-րդ անգամն եմ երևի նույն բանը ձեզ ասում անձանց զույթ եմ ասում այս բանը որտեվ ձեր գլուխը դա չի մտնում դուք չեք հասկանում երևի իմ ասածը ես բայց անգլերեն չեմ խոսում ճապոներեն չեմ խոսում գերմաներեն չեմ խոսում ես խոսում եմ հայերեն լեզվով ձեր մայրենի լեզվով եմ խոսում Ես ձեզ փաստերով եմ ապացուցում, որ եկեղեցին ինչ մեծ դեր է խաղում այս ամենի մեջ։ Նույնիսկ սա երևացող մասն է, հա, մենք խոսում ենք ընդամենը հիմա այդ կառույցի մասին։ Ես խոսքերը Վահան Թեկյանի բերեցի, որպեսզի այսօր ձեզ խորունկ այս խորիմաստ խոսքերը բացատրեմ, բայց ես խոսքս բացում եմ այս հասկանալու համար ամբողջ խորությունը, հա, որտեղից է ծագում մեր ազգային խնդիրը։ Ուրեմն եկեղեցին այդ աշխատանքը չի տարել։
պետական այրերը ինչ են շփացել այդ աստիճանի հասել, անբարոյական են դարձել, Ղարաբաղյան կլանը, եթե տեսնար այնտեղ ոչ թե Պարքև Մարտիրոսյան, այլ ազնիվ առաջնորդ տեսնար մի մարդ, որ Աստծուն է նվիրված եւ ազգին, ես չեմ կարծում, որ այս աստիճանի նրանք պետք է իջնային։ Եվ առաջնորդն էլ եթե այնտեղ չլիներ հարբեցող, այլասերած մեկը, հա, ընտանիք ունեցող, անշուշտ ինքը չէր կկարողանար այն ժամանակ իրենց ձեռքից բռնել եւ իրենց տեղը ցույց տալ, որ դրանք իրավունք չունեն այսպիսի թալանով զբաղվեն։ Յուրացրել են միլիարդավոր դոլարներ են դրանք այս տարիների ընթացքում ինչքան եղել են դրա համահավաքներ, հիշեք։ Անընդհատ Արցախը սպեկուլյացիայի առարկա է, այսինքն շահարկվում էր այս բանը, բայց իրենց փողը ուր էր գնում, այդ փողը, որ նրանք ժողովում էին, հա, անընդհատ այդ դրամահավաք էր։ Ես չեմ հասկանում, ապուշեն այս մարդիկ, որ դրամ են տալիս արտասահմանում։ Ապուշեն այս մարդիկ, այս մեծահարուստները հիմար են, ես չեմ հասկանում, իրենց մոտ միթե այդքան տկար է խելքը, որ դրանք շարունակում են դրամը տալ մարդկանց իմանալով արդեն, որ կյանքի մեջ, հա, դա երևացել է, որ այդ փողը հափշտակվել է, նպատակին երբեք չի ծառայել։ Եվ այս խնդիրները բուսնում են հենց եկեղեցուց, որտեղ եկեղեցին ոչ թե հետ է պահել իրենց այդ չարագործությունից, ոչ թե ծառայեցրել է այս ամենը ի նպաստ մեր ազգի, ազգային շահի, մեր երկրի, մեր պետականության, Արցախի, այլ ընդամենը այս օգտագործվել է իրենց անձնականի։ Ուրեմն առանց այդ փոփոխության, այսինքն ես ինչի երբ որ ձեզ միշտ ասում եմ, ես ոչ թե դրա մեջ ինքս անձամբ ունեմ շահագրգռվածություն եւ իմ ինչ որ շահերին կուգա, հա, որ ես ձեզ կասեմ, որ Գարեգին Ստահակին պետք է հանենք շպրտենք Զիբիլի Վեդրոն։ Ինչի եմ ես դա ձեզ ասում։ Ես ասում եմ ձեր շահերից ելնելով, ես ասում եմ դա այն բանի համար, որպեսզի դուք հասկանաք, որ այսօր Հայաստանը կանգնած է կործանման եզրին։ Այսօրվա Հայաստանի մեջ տեղի ունեցած եւ ես լսեցի, որ արդեն իսկ իշխանությունը ձեռ է քաշել արտահերտ ընտրություններին չեն ուզում գնալ։ Այսինքն տեսնալով այս բոլոր երևույթները ես միակ գնահատականը կարող եմ տալ, որ փակուղի ենք մտել, մի փակուղում եղել ենք, հիմա էլ մի փակուղուց մի որոշ ժամանակ մենք մտածել ենք, որ այդ վերջը լույսը երևացել է, այսպես ասած, թունելի վերջում, բայց հիմա նորից մտնում ենք փակուղի։ Եթե չփոխենք այսօրվա կաթողիկոս կոչեցյալին եւ չդնենք այնտեղ ազնիվ մարդ, հա, ժամանակավոր, ասեց 2 տարով տեղապահենք ուզում ունենալ։ Ուրեմն այս հարցերը չեն լուծվի, մինչև չառողջանա եկեղեցին, որ այսօր ի վիճակի է բազմաթիվ հարցեր լուծել, որը ձեր այս երկրավոր ժամանակավոր կյանքի համար անհրաժեշտ են։ Այն ծրագրերը, որոնց մասին ես խոսել եմ, ընդ որում նաև եւ սոցիալական ծրագրերի մասին, այս ամենը հնարավոր է իրականացնել ունենալով ազնիվ եկեղեցի։ Այսինքն եկեղեցու հովապետը այս պահին այդ Ստահակին հանելով մենք բերում ենք տեղապահ, որը ժամանակավոր 2 տարով պետք է ցույց տա իր աշխատանքը։ Այդ ժամանակ պետության մեջ է վիճակը կփոխվի։ Այսինքն մեկը պետք է լինի, որ բռնի, հա, պետական այրերի ձեռքից։ Օրինակ ծառայի իրենց համար։ Այլ ոչ թե նա կանանչ լույս վարի, որ աղանդները բուսնեն, հա։ Ժողովրդի կեսը գնան դեպի աղանդավորական շարժումներ։ Դուք հասկանում եք, որ ուր ենք մենք գնում հասնում։ Եվ գալով այս խոսքերին եկեղեցին հայկական մեն մի քարին տակ գետնի դեպի երկինք բարձրացող գաղտնի ճամփամը ունի։ Այս կառույցը, որ ասեցի, զուտ ֆիզիկական կառույց չէ։ Սա խորհրդավոր մարմինն է,
խորհրդական մարմինն է մեր Տեր Հիսուս Քրիստոսի, մեր փրկչի այն կառույցն է հավիտենական, որը տալիս է հնարավորություն մարդուն արժանանալ հավիտենականության, ընդունել հավիտենական կյանքը, հոգևոր փրկություն, այսինքն առաջնային դերը, ինչ որ եկեղեցին պետք է անի, նախ բերել հայ մարդուն դեպի եկեղեցի, քարոզել Սուրբ Ավետարանը։ Ես ասեցի, 3 ճանապարհներ, հիմնական ճանապարհներ են, որոնք այսօր կօգնեն մեր ժողովրդին վերադարձնել դեպի մայր եկեղեցին։ Սա նախ եւ առաջ քարոզությունն է, եկեղեցականների վարքը եւ սոցիալական ծառայությունը։ Այս 3 բաղադրիչները, այս 3 գործողությունները, եթե գործեն մեկտեղ, մենք կունենանք իսկապես առողջ եկեղեցին, մենք կունենանք հզոր հայ ժողովուրդ եւ պետական համակարգը կնորոգվի, որտեղ նորից եմ ասում, այսօրվա վիճակը ոչ միտեղ չտանող է այս ճանապարհը, ոչ միտեղ չտանող ճանապարհ է։ Եկեղեցին կարող է տալ այն շանսը, որ մարդիկ հասկանան, հա, կա ապաշխարություն, հա, մարդ կարող է սխալվել կյանքում, փոշմանել, բայց պետք է ուղղվի։ Այն նույն պաշտոնյաները, որոնք չարաշահել են իրենց դիրքը, հա, կաշառք են վերցրել, եւ այ ես չեմ խոսում պետական հանցագործների մասին, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, դրանք պետական դավաճաններ են եւ դրանք պետական հանցագործներ են։ Եվ այս մարդիկ պետք է ատյան կանգնեն, այսինքն իրենք պետք է ոչ թե արդարացվեն, ինչ որ այսօրվա վիճակով, դրանք ինչպես են ելքը տեսնում, հա? Արդարացումները որոնք են, որ այսօրվա վիճակը ինչ խայտառակ է, հա? Շատերը կան, որ դա են այսօր պնդում։ Նույն Գարեգին Ստահակ ասում է, երբեք Հայաստանում այսպես բան չի եղել, բայց չի ասում պատճառը, որ ոնց եղավ, որ այսպես բան եղավ։ Օդից եղավ այս բանը, ոչ։ Ինչ որ ավետարանը ասում է կցանես, այն պետք է հնձես։ Մենք հնձում ենք այն, ինչ որ ցանել ենք։ Եթե աշխարհիկ կյանքի մեջ մեր պետական այրերը տեսնալով, որ եկեղեցում կաշառքով, հա, մարդը առել է աթոռը, լուսավորչի աթոռը վաճառքի անվեց, խնդրեմ։ Վազգեն Սարգսյանն էլ առիթը չբաց թողեց։ Ճիշտ է, հիմա ուր է, չկա։ Չկա, հա։ Մեկը հարց չի տալիս, բա ոնց պատահեց, որ Վազգեն Սարգսյանը ոնց պատահեց, որ նույն օրը այդ կաթողիկոսական ընտրությունների զոհվեց։ Այսինքն այս հարցը նաև երկու մեդալի երկու կողմը ունի։ Ամենևին չնսեմացնելով իր սպարապետ լինելու, պետական գործչի լինելու առաքինությունները իր, միաժամանակ մենք պետք է նաև դատապարտենք, խիստ դատապարտենք, արդեն հետին թվով այդ հրեշավոր գործարքը, որ նա գործել է Գարեգին Սադանայապաշտ Չարքեպիսկոպոսի հետ։ Եվ երբ որ նա այդ մարդուն անարժան մեկին մատուցեց սկուտեղու վրա կաթողիկոսական գահը 20 միլիոն ամերիկյան դոլարի դիմաց, ահավասիկ արժանացավ այս ճակատագրի։ Հիմա խոսքը ինչի մասին է։ Խոսքը, որ պետական հանցագործները նրանք պետք է արդարադատության առաջ կանգնեն։ Սա չի քննարկվում։ Բայց
Կան շատ մարդիկ։ Հիմա մենք ասենք, մեկը կարող է ասել, որ եթե տենց անենք, դեր այլ Հայաստանում ցանկացած մեկին պետք է ժեկի պետերից բաներից սկսած, շարքային, այսպես ասած, ցածր օղակներում, հա, ինչ որ պետական պաշտոնյաներին բամբաներ կային վերցել, չգիտեմ, օծանելիք են վերցել, $50 են վերցել, բոլորը վերցրել են։ Հիմա մեկը չի կարող ասի, որ ինքը հալալ զուլալ, այսպես ասած, որևէ բան չի արել։ Չէ՞։ Նրանք կարող են ապաշխարեն, խելքի գան։ Նրանց կարելի է այսինքն ներել եւ թույլ տալ, որ նրանք այս համակարգի մեջ նույն ձևի շարունակեն իրենց գործելավոճը, բայց ձեռագիրը փոխվի, հա, ավազակապետական այդ ձեռագիրը, որ դրանց սովորացրել են այս բանը անելու, նրանք պետք է մոռանան, բանդիտական լեզուն մոռանան, այլ պետական արդեն, մտածելակերպով առաջնորդվեն, բայց կան մարդկանց, որոնց ներել չի կարելի։ Ես ասեցի, ես ոչ մեկին, բացի երկու անձերից, Ներսիսյան եղբայրներից, այս սադանա եզրասը, հա, նախ եւ առաջ մարդկայից թե հասկացողություն կա, մարդը մանկապիղծ է, հանդուրժեք ռուսերի, Ռուսաստանի հայեր, Մոսկվայի հայեր, նամուս չունեցող եք դուք, եթե դուք հանդուրժում եք մարդու, որ փչացել է ձեր երեխաներին, որ պիղծ է, հանդուրժեք, ինչ ասեմ, գնացեք ձերքը համբյուրեք, ոտքը համբյուրեք, գոմիկա, ամեն այլանդակություն, սոդոմիտա, հանդուրժեք, գնացեք, պաչեք ձերքը, խոնարհվեք իր առաջ, ուրեմն դուք նամուս պատիվ չունեք, որտեղից է այս չարիքը շարունակվում, ձերն է մեղքը, սիրելի ժողովուրդ, մեղքը ձերն է, մեր ժողովրդի մեղքով են իրենք շփացել եւ մեր ժողովրդի նույն մեղքով շարունակում են այսպես։ Եվ Գարեգինին, այդ սադանային, այդ երկու հոգին եմ ես, որ թիրախավորել եմ, բայց այստեղ ես հարցը դրեցի Նավասարդ Կճոյանի, թող ինձ վրա չվիրավորվի, չնեղանա, չնեղվի ինձնից, եւ Պարքև Մարտիրոսյանի, ես իր հետ էլ խնդիր չունեմ, բայց դրանք պետական հանցագործներ են, դրանք պետք է կանգնեն արդարադատության առաջ։ Դուք տեսեք ինչպիսի արտաքին ուներ Պարքևը, երբ որ գնաց Արցախ 88-89 թիվներ։ Վազգեն կաթողիկոսի ժամանակով։ Եվ ինչ է դարել հիմա իր տեսքը դա կնիքն է, ոչ թե նա այդքան պարապել աղոթքների մեջ ա եղել այնտեղ։ Ոչ։ Նա այդքան այլանդակյանք է տարել, որ դարել է կաշե բիսմերտնի։ Իր արտակինը, որ նայում գիշերը իրան որ տենաս կվախենաս։ Այդ Նավասարդ Կճոյանը, այդ հեքիաթը, Բենթլիի պատմությունը, հա, հասկանում եք, անեկդոտ կարելի է պատմել այդ հեքիաթները, իրանց այդ ապուշությունները, որ նրանք դուրս են տվել այնտեղ։ Նախ եւ առաջ այդ օրը ազգային բանակի տոնն էր։ Ես կարծում եմ ազգային բանակի տոնը պետք է այցելեր հիվանդանոց, հա, պետք է գնային, զբաղվեին այն ընտանիքները, որտեղ որ զոհվել են մարդիկ, այսինքն եկեղեցին պետք է այդ դրանով զբաղվեր, այդ ընտանիքները պետք է գնար Գարեգինը, ոչ թե մերելոտ չէր, մերելների մոտ գնար։ Սա մի կողմ դրած, որ ինքը չի հասկացել երևի, որ ազգային բանակի տոնը ինչ պետք է նա անի։ Հիմա ուրիշ հարցի գանք, գերիների հարցը։ Ես կարծում եմ այս հարցում շատ մեծ հստակություն է պետք։ Առաջին հարցը մեր ազգի համար այսօր գերիների վերադարձի հարցն է, հա։ Ցանկացած մեկը դա գիտակցում է, որ դրանից կարևոր հարց չկա։ Բայց ով պետք է այդ հարցով զբաղվի, բացի պետական օղակներից։ Այսինքն պետությունը արդեն արել է, իշխանությունը արել է իր քայլերը։ Կարող է այդքան արդյունավետ չեն, բայց ով կարող էր այդ քայլերը լինել արդյունքի բերեր։ Անշուշտ միայն հոգևոր առաջնորդները։ Այստեղ կռահել պետք չի։
Ոչ է գուշակելա պետք։ Ինչպես որ Գարեգին Բենն է ասել, մենք չենք կարող ասել կռահումով կամ գուշակությամբ առաջնորդվել։ Այո, պետք չի այս հարցում։ Սա ռուսի ասած ясно как день, որ հոգևոր առաջնորդը պետք է գնար Ադրբեջան, ընկներ ոտները իրենց հոգևոր առաջնորդների ոտները ընկներ, պաչեր այդ մարդկանց ոտները եւ խնդրեր աղաչեր, որ գերիները վերադառնան։ Այդ նույն պարգևը ոչ թե պետք է փախուստի դիմեր, նախքան ուրեմն Շուշին հանձնեցին բանին, եթե հիշում եք դուք, շատ լավ է պետք է հիշեք, շատ ժամանակ չի անցել, որ նա փախա, պատրվակ բռնեց, որ բայ վատացել է մարդու սիրտը, հիվանդ է, բայց ինչքան ժամերով գնաց դեպի Ամերիկա, հեշտ է սրտային հիվանդ մարդը, այսինքն ինքը ունի հիվանդություններ, երկու ինֆարկտ է տարել, բայց այդ պահին ինքը այդ ձևի վատ չէր, որտեվ եթե նա վատ լիներ, ոչ մի բժիշկ խելքը գլխինյան չէր ասի, որ գիտես ինչ օթանավ նստի արի, որտեվ ինքը կարող է մեռնել ճանապարհին։ Ուրեմն պատճառը հիվանդությունը չէր, պատճառը փախուստն էր։ Արդեն ինքը իր սև գործը արեց, ադրբեջանցիներին պասպորտները վաճառեց։ Էսի վերջին կուլմինացիոն էր իր հանցանքը, որ նա գործել է այն դավերից մեկը, որ նա գործել է մեր ժողովրդի առջև։ Դե լեզու հանի, պարգև խոսա։ Ուրեմն սա է կացությունը։ Սա պարզ է, որ եզրասը պարտավոր էր գնար այդ հարցով զբաղվեր։ Չեն զբաղվում։ Եզրասը սկի դուխ չունի Կիրիլին ասել, որ դու ինչ ես խոսում Թուրքիայի մեջ, այդ սուտը, որ նա տարածեց, որ իբրև թե որևէ քրիստոնյան չի սպանվել, չի հալածվել Թուրքիայի մեջ։ Այն սուտը, որ խոսեց, այն պարսավանքը աբերախտ հանեց մեր ժողովրդին Ադրբեջանի ռուս ուղղափառ եկեղեցու arczepiskopos-ը, հա, Բաքվում։ Դե թող խոսեր Եզրասը։ Ես ասում եմ կոնկրետ հանգամանք տվեք Տիրյան arczepiskopos Գյուրեղյանը, եթե այսօր հանգամանք նա չունի, նա չի կարող այդ գերիների հարցերով զբաղվել։ Դե սիրելի ժողովուրդ, Մոսկվայա բնակ հայեր, Ռուսաստանի հայեր, հայրենասեր եք, ուզում եք գերիները հետ գան։ Բերեք Տիրանին այդ աթոռին։ Հանեք շպրտեք Եզրասին փողոցները, ինչի չեք անում։ Այդ մարդը պատրաստ է, ինքը վաղը հանգամանք ունեցավ, նա կգնա մինչև Բաքու կբերի գերիներին։ Այն վիճակի է նա բերելու, բայց այսօր իր ձեռը ոչ մի բան չկա։ Սա նույն պատմությունը եղավ, որ Փաշինյանը ասեց, որ թող գնան, ասեց Լևոն Տեր-Պետրոսյանը Մոսկվա, բայց մանդատ չտվեց։ Առանց մանդատի մարդը ինչ պիտի գնա անի, ում հետ պիտի խոսա, ով պիտի իրեն լսի։ Թոշակառուին պետք է լսեն, ոչ։ Այսինքն սա նորմալ երևույթ չէ։ Եվ այստեղ ես կոնկրետ եմ ասում, շատ կոնկրետ, arczepiskopos-ը պատրաստ է գնալու։ Պատրաստ է այդ հարցը լուծելու, բայց դուք չեք ուզում։ Եկեղեցում արեք փոփոխություն, վաղը գերիները ձեր տեղը այդ հարցը ձեր տեղը կլուծեն։ Արեք այդ բանը։ Նուրհան պատրիարքին բերեք տեղափախ Գարեգինի փոխարեն։ Հանեք շպրտեք դուրս Գարեգինին, տեսեք այդ գերիները ոնց են հետ գալիս։ Ոնց է պատրիարքը այդ հարցը լուծելու այդ ժամանակ։ Իբրև արդեն կաթողիկոսական տեղափախ։ Տիրան arczepiskopos Գյուրեղյանին Մոսկվա մեջ բերեք, տեսեք ինքը այդ հարցը ոնց է լուծելու։ Այսինքն ճանապարհները հստակ են, հստակ։ Մեր եկեղեցին եթե լիներ հզոր, գերիների հարցը չէր լինի։ Ես չեմ խոսում, որ այդ օրը չէին գա հասնի, շատ բաներ ուրիշ ձև կլներ։ Հիմա մենք եթեներով չենք խոսալու։ Մենք խոսում ենք ինչ որ կա։ Բայց այս կասությունը այն է, որ մենք պետք է անենք քայլեր։ Ես մի օր լսեցի մեկը ինձ ասեց Տեր հայր, այն ժամանակ որ
Գարեգին Ստահակը պահանջեց Նիկոլ Փաշինյանի բանը հրաժարական այդ ժամանակ ժողովուրդը էփված էր հիմա ավելի հանգստացել է ուզում եմ այս մարդուն հիշեցնել ոչ թե նա պահանջեց ինչ որ էմոցիայի պահի տակ այլ նա նաև երրաբլուրում հենց ազգային բանակի տոնը պնդեց իր ասածը եւ շարունակում է պնդել դա եւ հետո դա ինչ մոտեցում է ուրեմն մենք պետք է ինչա պետք է մի մարդուն ինչ որ բան անի ասի որ այս մարդը լավը չի որ մենք նոր հասկանանք որ այս մարդը մեզ պետք չի նա պետք չի մեզ իբրև հոգեվոր առաջնորդ որտեվ նա աղբամանի ապրանք է փչացած ապրանք է 21 տարի նա ցույց է տվել որ նա փչացած ապրանք է Գարեգինը եզրասը իր տեղում Եվ սա բոլորը կախված է մեր ժողովրդի կամքից։ Ես նորից եմ ասում, ես մենակ ոչինչ չեմ կարող անել։ Դա անհնարին է։ Սա բոլորը կախված է ժողովրդի ցանկությունից, վճռականությունից, հետևողական պայքարից։ Կանգնեք ոտքի, այդ հարցերը կլուծվեն։ Այդ նույն գերիների ընտանիքների անդամները պետք է այսօր քաջ գիծակցեն, իրենց արջև դնում եմ այդ խնդիրը։ Ցանկացած մեկի զոհված ընտանիքների ով է վաղը ձեզ տեր կանգնելու։ Եթե դուք ունենաք առողջացած եկեղեցի, ես վստահ եմ, որ նույն այս ծանր ապրումներ ունեցող ընտանիքները եւ հոգեբանական նրանք պետք է ստանան օգնություն եւ նաեւ սոցիալական ծառայություն։ Այսինքն շատ կարևոր խնդիրներ են, որ ես ձեր առջև դնում եմ, իրենց լուծումներն էլ առաջարկում եմ ձեզ։ Ավելին ես անել չեմ կարող, սիրելի ժողովուրդ, ես առաջարկում եմ, նախ վերլուծում եմ եւ բացատրում եմ ձեզ, ինչ է տեղի ունեցել, ինչ է այսօր, եւ առաջարկում եմ դրա ելքը, ինչպիսի մենք կարող ենք լուծումներ տալ, որպիսի այս հարցերը լուծվեն։ Հավասիկ սա է խնդիրը։ Ուրեմն ես բացատրելով այս ամենը ձեզ կասեմ, որ եկեղեցին սա ամենավեհ կառույցն է։ Որևէ մի խմբակ, հա, այսպես կրոնական, չգիտեմ, աղանդավորական կասեք, չգիտեմ, այլ հավատքներ կասեք, ամեն մարդ իր ձևով սիրում է անվանել։ Չեն կարող ձեր կյանքը փոխել, ձեր կյանքի մեջ այն դերակատարություն ունենալ։ Ոչ հոգևոր իմաստով, քանի որ մեր եկեղեցին առաքելահաստատ, առաքելահիմն եկեղեցին է։ Անաղարտ վարդապետության ճշմարիտ է մեր հավատքը եկեղեցու այդ հոգևոր կառույցը, որը զինվորյալ այս աշխարհում, որը պայքարում է սատանայի եւ մեղքի դեմ եւ հանդերձյալ աշխարհում հաղթական եկեղեցին, որը սուրբերի ժողովն է կամ անդրանկատ ժողովն է կասեն, հավատացյալների այն փրկվածների ժողովն է։ Եվ կա այդ կապը, որովհետև, ինչպես ասում է, այդ գաղտնի ճամփան, որ ունի, հենց այն է, որ այս կյանքի մեջ է սկսվում մեր փրկությունը։ Եվ փրկությունը միայն կարող է լինել ճշմարիտ եկեղեցվո ծոցում։ Մարդը մոլորված տեսնում է այսօրվա կացությունը եկեղեցում։ Պետք է բավարարի իր հոգևոր պահանջները եւ հեշտությամբ ընկնում է թակարդը այս փոքրիկ խմբակների, հա։ Հիմա պատկերացրեք ծովը, հա, աշխարհը, օվկիանոսը, հզոր նավը, որը եկեղեցին է, եւ փոքրիկ ինչ որ
նավեր են, փոքրիկ, եւ երբ որ ալիքոցվում է այդ ծովը կամ օվկիանոս, այդ փոքրիկ նավերը կործանվում են ծովի ալիքներից, իսկ այդ հզոր նավը կանգուն է մնում։ Սա այդ ճշմարիտ եկեղեցին է առաքելական ուղղափառ հավատքով, որ առաջնորդում է հավատացյալ հոտին։ Բայց այսօրվա կացության մեջ մենք պարտավոր ենք մեր ժողովրդին նախ եւ առաջ վերադարձնել այս եկեղեցին, որովհետեւ 21 տարին այն ժամանակաշրջանը եղավ, որը ուղղակի այն հոտը, որ նույնիսկ պետք է այսօր կազմեր այդ կորիզը, հա, հավատացյալների եւ այն դրանք չկան դրանք։ Եվ մենք ունենք շատ արատավոր եկեղեցի այսօր։ Մենք ունենք մի կողմ կույր հավատացյալներ, ես հիմա կասեմ, երկու կատեգորիայի հավատացյալներ կան այսօր։ Այսօր կան այն տատիկ պապիկները, որոնք եկել են դեռ կոմունիստների ժամանակով, որոնք տեսել են Վազգեն եւ Գարեգին առաջին երջանկայի շտակ կաթողիկոսներին, որոնք խորհրդային ուրեմն համակարգի պայմաններում անաստվածության տարիներին հավատքով ապրել են եւ մենք նաեւ ունենք այս քահանաների, հա, այս նորաթուխ, որը Գարեգին է նրանց ձևեր չափել, մարդիկ, որոնք ժամանցի են, իրենց համար եկեղեցին, եթե նրանք կարճած են եւ մտածում են եւ նույնիսկ այդքան աստիճանի կույր են, որ եւ խուլ են, չեն լսում եւ չեն տեսնում ինչ որ կատարվում է, ուր է գնում, կույրը կույրին առաջնորդ չի կարող լինել, եւ ընդունում են իրենց, ինչպես ասում են Մոսկվայի եկեղեցում գնում են ձեռքն են համբյուրում եզրասի, գնացեք հետույքն էլ համբյուրեք, ինչու չեք համբյուրում, նույն բանն է, որտեվ սրբապիղծ է այդ մարդը եկեղեցական չէ, այդ մարդը խուլիգան է, բացահայտ, Քրիստոսի թշնամին է, Աստվածամոր թշնամին է, եւ այնտեղ մարդկանց իրենց հոգիները նա կործանում է, կորստյան ճանապարհով է տանում, դեպի դժոխք է առաջնորդում, ինքը չի հավատում հավիտենական կյանքին, ինքը չի հավատում Քրիստոսի հարությանը հրաշափառ, ապաշխարության խորհրդին նա չի հավատում մեղքերի քավության եւ թողության, այսինքն ձեզ ասում եմ այն կարևորագույն կետերը, որի վրա դուք կարող եք հիմնվել, որ այս մարդը եկել է այնտեղ դերասանություն է ձեր առաջանում, բայց իր աչքերը այդ սադանայական հայացքը, որ ունի, իրեն մատնում են, ակնհայտ է դառնում, որ այս մարդը հրեշ է, նույնը Գարեգինը, որը ոչ մի բան չգիտի, ոտաբոբիկ չէ, այլ նա իր հոգով, իր նկարագրով բարոյական եւ հոգեվոր բոբիկ է նա, ինչ կարող է նա տալ մարդկանց, եթե նա ոչինչ չունի տալու, նա իրան չի կարող փրկել, նա դժոխքի եւ սադանայի գեհենի բաժին է, նա կարող է փրկություն տալ հայ ժողովրդին, հայ ազգին կարող է նա առաջնորդել դեպի երկնավոր թագավորություն, абսուրդ, ուրեմն այսօր բավական լուրջ մենք ձեզ հետ զրույց ունեցանք, ես կուզեմ, որ դուք եզրակացությունները թողնում եմ ձեզ, դուք մտածեք, սիրելի ժողովուրդ, այստեղ կա Մարինե Սիմոնյան, որը համակարգում է այդ շարժումը, մեր ժողովուրդի հետ պետք է ուղղակի զրույցել եւ մեր ժողովրդի հետ պետք է հոգեվոր աշխատանք տանել, առանց եկեղեցու մեջ փոփոխությանը ոչ այդ զրույցը կլինի, ոչ այդ հոգեվոր դաստիարակությունը, հոգեվոր սնունդը, որ պարտավոր ենք
մատակարարել, սա չի լինի, քանի որ այսօրվա այս մթնոլորտի մեջ դա անկարելի է անել, անկարելի է անել։ Եկեղեցին այսօր բռնազավթված է խուլիգաններով, այն մարդկանցով, որոնք չեն ուզում Աստծուն ծառայել, չեն ճանաչում այդ մարդիկ Աստծուն, եկել են, զբաղեցնում են այդ պաշտոնները, իրենց վրա են վերցրել, բայց իրենք չեն անում ոչ մի բան։ Սա խայտառակություն է, հասկանում եք ինչ է կատարվում մեր եկեղեցում։ Ուստի սիրելի ժողովուրդ, ես ձեզ եմ թողնում եզրակացությունները, մտածեք իմ խոսքերի վրա, սա շատ լուրջ է, ես 3-4 օրը ձեզ ասի, կարող եմ փագել այդ էջնել, այլևս ոչ խոսել, ոչ էլ։ Ինձ անձամբ պետք չէ որևէ բան։ Եթե ես մտածեմ միայն իմ անձի, իմ հոգևոր փրկության համար, ես իմ պատարակով, իմ աղոթքով կապրեմ։ Ես ինքս մտածելով մեր հայ ժողովրդի, մեր երկրի, մայր Հայաստանի ապագայի համար առաջարկում եմ ձեզ այս խնդիրներից դուրս գալու այն լուծումներն եմ առաջարկում, որոնք կդուրս բերեն այս ճգնաժամային իրավիճակից։ Սրանք են լուծումները, ուրիշ լուծում չկա։ Ժամանակը եկավ փաստելու, որ մինչև եկեղեցում չփոխվի մթնոլորտը, մինչև կաթողիկոս չլինի, եկեղեցին չունենա, ազգը չունենա ընտրյալ, Աստծո ծառա, ազգային մարդ, որևէ դրական բան չի կարող տեղի ունենալ մեր հայ ժողովրդի կյանքում, ապրող եւ Հայաստանում, եւ Արցախում, եւ Սփյուռքում։ Եվ մեր երկիրն է վտանգված է, մեր մայր Հայաստանը եւ Արցախը այսօր, այս տագնապալից օրերը, որ կապրեն, հենց պայմանավորված է այս խնդրով։ Ուրեմն այս դրա վրա ուշադրություն դարձրեք, կհանդիպենք նորից, ուրեմն տարածեք, սփռեք եւ շերարեք այս ուղիղ եթերը, պետք է բազմահազար մարդիկ մեզ տեսնան։ Ուշ եւ կարողություն բոլորիդ։